Պարոնքահարկապետ, հայտնի ժամանակահատվածում գրանցվելի 575 վթար, որից 161-ը ջրագծի, իսկ 417-ը կոյուղագծի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 256 մետր քառակուսի ասֆալտ, որից 155-ը վերականգնվել է, իսկ մնացածը կվերականգնվի հաջորդ շաբաթվա ընթացքում։ Իրականացվել են 27 վթարային ջրանջատում, 5 դիտավորի վերանորոգում և 139 հեղատացանցի մակման աշխատանքներ Դավիթ Անատ, Ռուբինյանց, Նոր Արեշիցյան փողոց, Այվազովսկի փողոց հասցեներում։ Շատ բարի, ես բանը էլ ուզում եմ հասկանայի, ինչ-որ ձեր մոտ բանը փոխվել, միակ ոնց որ տենց նորմալ կազմակերպողը խողովակների փոխարինման ձեր կազմակերպությունները տենց խնդիր չեր լինում, էլի։ Ասենք Կիևյան Օրբելի խաչմերուկից, ասենք ավազը բերած լցած է, վրեն ոչ մի ծածկ չկա ընդհանրապես, նշանները գետնին տապալված է, ու ասենք քամին էլ տալիս այդ ավազը ես կոմ է կոմը տանում։ Ու չգիտեմ է երբանից է, էլի էդի անգեղծ, ես երեկ երեկոյան եմ տեսել։ Ենթադրում եմ ուրբաթ բերը թողել են, շաբաթ կիրակի տենց գործի ոչ աշխատանքային ժամը, երկու շաբաթի օր ասել են լավ գործ կանենք։ Խնդրում եմ բոլոր տեղերը, պարոն Կարոյան, պարոն Արեյան, խնդրում եմ մի հատ ուշադրություն դարձնենք, էլի հասկանանք ինչ են անում։ Նույնը Շինարարներ փողոցի վրա, ասենք բանն է, հեծն է։ Այո, պարոն քաղաքապետ։ Այո։ Ձեր ասած տեղը Կիևյան 7 հասցեն է, պկածով իրենց բարտադիր կապիտալ ծախսերով աշխատանք են կատարում, առաջին ապահովագրություն արել են մեկ շաբաթ առաջ։ Այստեղ խնդիրն այլ է, պարոն քաղաքապետ, խնդրեի շատ հստակ ձևակերպենք պատասխանատվությունը։ 12 վարչական շրջանի ղեկավար ունեն ստորագրած պայմանագիր Յոլաջրի, Հեցի, Գազպրոմի և ԿԱՊ-ի հետ։ Այդ պայմանագիրը վերաբերում է վթարավերականգնողական անհետացկելի աշխատանքների և ոչ հետացկելի նոր կոմունիկացիաների անցկացման աշխատանքների երկու կողմերի պարտավորությունների։ Պայմանագրում հստակ գրված են բոլոր պայմանները, տեխնիկական առաջադրանքի բոլոր պահանջները, այդ թվում շինհրապարակի կահավորումը, բոլոր դետալները գրված են այդտեղ։ Մեկ տարի ուժ ունի պայմանագիրը, կնքվել է մարտ ամսին։ Ես ուղղակի պարոն քաղաքապետ, խնդրում եմ ձեր հանձնարարականը, վարչական շրջանների ղեկավարները 180 աստիճան պատտվեն և կատարեն իրենց պարտականությունը այս պայմանագրի վերահսկողության նկատմամբ։ Պայմանագրի պայմանների ոչ վերահսկողությունը դրված է վարչական շրջանի ղեկավարի վրա։ Պայմանագրի չկատարման վարչական պատասխանատվությունը կրում է կատարողը, Յոլան, կառուցապատողը, Հեցը, Գազպրոմը, և վարչական տուգանք նշանակելու իրավունքը տրված է վարչական շրջանի ղեկավարին։ Խնդրեք, որ նոր են սկսվել աշխատանքները, բոլորը միհար վերանայեն իրենց մոտեցումները և հստակ կատարեն իրենց պարտականությունները, խիստ վերահսկողություն, պատժելի վերջին աստիճանի վերահսկողություն մատակարար կազմակերպությունների նկատմամբ։ Բոլոր մատակարարները ունեն այս խնդիրը, շատ դեպքերում դրանց շինարարները լկտիացել են արդեն, պարոն քաղաքապետ, և ես նաև վարչության աշխատանքի նկատմամբ ունեմ խնդրանքը ձեզ, առաջարկը, որ կոմունալ տնտեսության վարչությունը ևս ամբողջությամբ վերանայի իր մոտեցում այս աշխատանքների նկատմամբ։ Հակառակ դեպքում մենք ունենանք այս խնդիրը քաղաքում։ Բոլոր շիրարները ուղղակի անխնա լկտի վերաբերմունք են ցուցաբերում համայնքային սեփականության հանդեպ։ Վերականգնման որակը պետք է գա իր տեղը, պարոն քաղաքապետ, և առաջին օղակը, որ պիտի անի այդ հսկողությունը, վարչական շրջանի ղեկավարն է կնքված պայմանագրի հիման վրա։ Սա քաղաքացիական իրավական պայմանագիր է, որը տպագրվել է պաշտոնական տեղեկագրում։ Այս պայմանագրի օրինակը կիրառում են նաև բոլոր մարզերում։ Մեր գրած պայմանագիրը դիպայնացվել է բոլոր մարզերում տարածքային կառավարման նախարարության կողմից։ Այսինքն այստեղ որևէ բան, այլ այնքան է մարզազնյութը, մնում է սրա իրագործումը։ Կներեք։
Պարոն Արայան, ես մենակ ես մենակ վիոլայն ու հեսի չի վերաբերվում, հավել արգելի վարչական շրջանի ղեկավարներ, հիմա որ սկսեմ ձեր կոմունալ վարչություններով զբաղվեք, հետո կասեք լիազորություններ տանում են, մենք չենք կարում աշխատենք։ Ես վստահ եմ, ձեր կոմունալ վարչությունները պարզապես դուրս չեն գալի, չեն շրջում, տենան ինչ խնդիրներ կա, էլի։ Ով այդ հարցը օրինակ բարձացրի Արաբկիր վարչական շրջան։ Կիևյանը բերե ավազը լցած ամբողջությամբ, քամին տալիս է դուս է գալի, վրան ոչ մի ծածկ չկա, ընդհանրապես էլի, թեկուզ բերել են, ես չգիտեմ էլ մեր պայմաններով կա, կարան բերեն տես փողոցի մի մասը լցնեն, թե չլցնեն, չկա։ Հիմա որ սկսեմ կոմունալ վարչություն աշխատակիցներով զբաղվել, թե ով ինչ անում, հետո ասեմ պետք է փոփոխություն անեք, դե ասեք բան այ, մեր լիազորությունները մեզանից տանում եք, դա չի լինի։ Ու բացի դրանից ես ոչ միայն վիոլայն ու հեցին ա վերաբերվում կամ այլ օպերատորներին ու հետ պայմանագրեր ունենք էլի, մենք մանկապարտեզներ ենք վերանորոգել, չգիտեմ, այլ բաներ ենք արել, որոնք ունենք հետ երաշխիքային սպասարկում, հա, այդ մի տարին, այսինքն եթե իրենք աշխատանքի ընթացքում վատ են արել, մի տարվա ընթացքում պետք է այդ թերությունները բան անեն, անունը վերացնեն։ Հետևաբար պետք է հսկեք, որ այն խնդիրներ, ինչ որ եղել է իրանց պատճառով, դրանք գան վերահսկեն, որպեսզի մենք հավելյալ գումար չծախսենք։ Բոլորիդ հետ առանցին, որ խոսում եք, ասում եք, ստեղ խնդիր ունենք, ստեղ բան, փող հատկացնենք, ես լուծենք, այն անենք։ Իսկ եթե շինարարը արտապարտաճանա, չա, ու ինչ որ ման թերի արե, որը այդ մի տարվա ընթացքում ի հայտ է գալի, թոգա վերացնի այդ ամեն ինչը։ Ինչենք մենք, ինչի մենք պետք է համանքից փող բանանենք։ Ի բանկային երաշխիքներն է փարկացում, ունեն գդիմենք բանկ, այդ երաշխիքները կքաշի, այդ ձևը աշխատել, ուրիշ ձև չի աշխատելու։ Միջև ֆինանսական մասով մենք չկա ազդեցություն չունենանք այդ մարդկանց վրա, ուրիշ ձև չի աշխատել, համոզելով, խնդրելով չի լինում դա։ Խնդրում եմ բոլոր վերանայեք այն ձեր անցած տարի ինչ աշխատանքներ որ իրականացրել են ու մի տարվա ընթացքում, այդ որպես հանձնարական, ու մի տարվա ընթացքում ու դեռ երաշխիքային ժամկետի մեջ է, մի հատ հասկացեք ինչ թերություններ կա, վերացնեն։ Աջապնյակ վարչական շրջան 16 թաղամասի առաջի շղթայում բարեկարգում ենք իրականացրել, այդ ամբողջ այդ փափուկ բանը, հատակը, որը որ կա, ամբողջությամբ դուրս եկած է։ Ես չգիտեմ ինչն է խնդիրը, ես չեմ ուզում դետալների մեջ մտնեմ, հետ երաշխիքային սպասարկման մեջ է, թուգամ վերականգնեն։ Մեկ էլ այդ խոսեցինք արդեն, որ այդտեղ խաղեր կային, որոնց տակ ինչ-որ խոշոր քարեր է լցված, դա ավաս պետք է լինի, էլի։ Ինչ-որ մեկը հանգրցեք ինգնի, դե կվնասի իրան։ Եվ ապան հակապետ։ Այդ որպես առանձին հանձնարական աջապնյակ վարչական շրջանին, մի հատ էլ բան, շին բարեկարգման վարչություն, Դավթաշենի հետ Եղվարդի խճուղում ռոռոկման խողովակը, որ փոխում ենք հիմնական գիծը, ավարտել ենք, թե ոչ։ Իսկ երբ է պլանավորվում։ Շատ բարի։ Քանի իսկ քննարկումը սկսվել է, մի բան էլ էլի, պարոն Մանուկյան, ես երեկ ձեր հետ խոսեցի, մենք ուզում եմ հասկանալ, մենք փողոցներ, որպես այդպիսին ճիշտ հասկացա, որ չունենք գրված, որ ամենօրվա ռեժիմով է մաքրվում։ Ու գրված չէ, բայց ձեր մոտ կազմակերպչական մասով ունենք այդպես բան։ Այո, պարոն քաղաքապետ, կազմակերպչականը։ Մի հատ խնդրում եմ այդ ցանկը ինձ տալ, պարոն Սաֆարյան, պարոն Կարոյան, այն, ասենք, իմ համար պարզապես անհասկանալի է, էլի, Սարյան փողոցով քայլում ես, այդտեղ սրճարաններն ա, մարդիկ են, հա, հենց իրանց մոտ է, այդ մայթի վրա, կեղտի մեջ կորումը, չհաշվեց այն կանաչապատ տարածքը, տես բորձյուրային թփեր ա դրած, տես նստողները երևի ծխում են ու գցում են այդ կանաչ տարածքի մեջ, էդ էլ ա տես կեղտոտ էլի։ Մենք ունենք համապատասխան ավական ու որոշում, որ իրենց դիմացի իրենք պետք է բարեկարգեն։ Ու այդ ոչ մի տնտեսվարող այնտեղ նորմալ չի խնամում, բացի մի երկու տնտեսվարողից։ Ինչ-որ բաներ կա չորացած, տենց մնացել է։ Պարոն Սաֆարյան, խնդրում եմ մի հատ բոլորը առևտրի մեր գործընկերներն են, մի հատ իրենց ծանուցում ուղարկենք, հասկանանք ինչ են անում, էլի։ Կեղտի մեջ ակորում, էլի, ամոթ է պարզապես։ Ու իրենց հաճախորդներն են տենցնում, փողոցը կեղտի մեջ կորած է, մայթը։ Ու կանաչ տարածքներն է հետը։ Երևի գնանք Սարյան քուրակում, Սարյան փողոցում եմ այդ շաբաթ ուրականենք։
Լավ, շատ բարի։ Այդ նույնպես որպես հանձնարարական, նաև վարչական շրջանի ղեկավարներ անձրևները եկել են, կանաչել են, և ձեր կոմունալ վարչությունները, քանի որ շատ հաճախ են տենց փողոցներով մանգալի, թերությունները նկատում, նաև մի հանձնարարական, որտեղ որ նկատեմ, որ նշանները, ճյուղերը փակել են, արձանագրել են այդ տեղերը, կանաչապատման հոգ զբաղվեք այդ հարցով, որ նշանները ազատեն, Հայկ Սարգսյան, պատասխանատվությունը դուք եք այդ ամենի, հանձնարարականը ձեզ։